Երբ որ մենք հաղթարել էինք, հաղթել էինք։ Նիկոլին էլ ընտրեցինք ու սուտ դուրս եկավ։ Ձեռքը դրել է 7-րդ դարի ավետարանին, էն մի ձեռքը դրել է սահմանադրության, խոստումներ տվել։ Բա որ է այդ խոստումը։ Գիտեք ինչ, մենք չենք կարող սա կարծես ասենք։ Մեր Իջևանն է, մնում է մեր Իջևանն, ուտելը կա, խմելը կա, այսպես էլի չափ է տաժա։ Թոշակներ ստանում ենք, ամեն ամիս իրա նույն օրը թոշակը ստանում ենք։ Այսինքն ուտելու հարցը երբ լուծվում է, արդեն երկիրը ամեն ինչ Դե փորը եթե լավ լա, աշխարհը լավ կլինի մեզ համար, բոլորի համար իհարկե։ Այս հասակին մի բանից էլա գոհ չեմ, ցավ է տանեմ։ Անվտանգային հարցը դե ինչ եմ, բոլոր ժամանակները մլ կա, էլի, ամեն պետությունները մլ կա, մերն է միգուցե։ Դե փաստորեն Թուրքիա այստեղ բոմբ չի գնա, տրակոց բան չկա այն կողմից։ Ուրեմն լավ է էլի։ Վատ բան կարող է լա, բայց թե լավը ավելի շատ է։ Այս պահին եկեք մտեք պարավա քար, սաղ այս էլ լացել եմ։ Լրիվ ժողովուրդը լացել եմ։ Մենակ Իջևան եք մտել, մի հատ հələ մտեք սահմանամերձ գյուտի։ Նիկոլ Փաշինյանը ինչ մեղք ունի, որ տարածքները թուրքերը գրավեցին։ Մենք մեր վրա զգում ենք, ախպեր։ Հիվանդանոցի պայմանների կա, բան կա, ասենք, վիճակը լավն անում է, էլի։ Մենակ անվտանգությունն է, որ ապահովի, շատ լավ կլի։ Խաղաղության մոմենտով։ Անվտանգությունը նկատի ունեք օկուպացված տարածքները այս պահին։ Մեր Հայաստանի սահմանները ազատագրվի, էլի, ուժեղանանք։ Հավատում եք խաղաղության թեզերին։ Հələ որ պարզ չեմ կարա դե կողմնորոշված ասեմ, որ խաղաղությունը հաստատ է, թե չէ, որովհետև ամաք մի բան են ասում էլի։ Բարգավաճ Հայաստան, երջանիկ Հայաստան, ոնց որ մեր սիրտն է ցանկանում, այդ ձև Հայաստանը մենք ուզում։ Այդքան մի բան։ Այս պահին երջանիկ է Հայաստանը։ Չի ասել։ Մարդկանց դեմքի չի երևում, երջանիկ է, երջանիկ չէ։ Ուզում եմ խաղաղ լինի աշխարհս, մենք էլ ապրենք, հաջողակ լինենք, առողջ լինեմ։ Մենք շատ լավ Հայաստանում ենք ուզում ապրենք, բայց դե չգիտեմ։ Հիմա ես չեմ կարող ասեմ, ներկան ա լավը, նախկինն ա լավը, այդ մեկը ես չեմ կարող։ Քաղաքականությունից ես հեռու եմ։ Ինչքան նրանք կերել են, հերիք ա, թող մեկ էլ մեր Նիկոլն ուտի, թե ուտելու բան կա։ Կցանկանայիք տեսնել հաջորդ Կարեն Դեմիրճյանին, Վազգեն Սարգսյանին, բայց ցավոք սրտի չկան իրանք։ Նրանցից բացի ես չեմ տենում ստեղ Հայաստան արժանի մարդ, որովհետև չեն խոսում էլի այտենց նորմալի մարդ բաներից է։ Մենակ փողից են խոսում, մեկ էլ չգիտեմ ինչից։ Հունիսի 7-ին կմասնակցեք։ Բո ոնց, Նիկոլիս ով դինտրի ես, իմ երեխացով։ Մենք գիտենք ում պետք է ընտրենք։ Ահա։ Նիկոլն ա էլի ախպեր։ Հա։ Ու վсё։ Ինչ ա արել, որ իրան եք ընտրում։ Ախպեր նախ իմ մանկական ընկերն ա, Հա։ բացի այդ, սոր իմ աշխարհը ես տենում եմ։ Կարող այդ օրը հիվանդ լինեմ, իսկ չգնամ ընտրության։ Բնականաբար ես կընտրեի Ուժեղ Հայաստան, որովհետև այսօրվա վիճակը էդ ա թելադրում, որ մեր Հայաստանը պիտի ուժեղ լինի։ Մի բան կփոխվի, բայց դե ժողովուրդը պիտի փոխվի առաջ հերթին, թե չէ մի ղեկավարով ոչ մի բան չի փոխվի։